Ամենի մոտ եմ հրավիրում մարտիրանքների, Հայաստանի Հանրության մարտիրանքների պաշտպան պարոն Արման Թաթույանին, պատրաստի պարոն Սուրեն Պետրոսյանը, ժողովրդավարական համախմբում քաղաքացիական նախաձեռնություն, եթե սխալ ընթերցեցի կամ ոչ ճիշտ էր հայցում ձեր ներողամտությունը, պարոն Թաթույան, խնդրեմ։ Շնորհակալ եմ։ Հարգարժան Տիկին Նազարյան, հարգարժան պարոն Վարդանյան, հարգելի գործընկերներ, կարևոր եմ համարում այս միջոցառումը, ողջունում եմ ազգային ժողովի նախագահի այս նախաձեռնությունը կազմակերպելու խորհրդարանական լսումներ հենց այս կարևոր և զգայուն թեմայով, և ելույթները կարծում եմ բոլորը կարևոր էին, ևս մեկ անգամ արձանագրելու խնդիրները, և իհարկե այս ինստիտուտի վերաբերյալ բարձրացնելու հանրության իրազեկության աստիճանը։ Հայաստանի դատական համակարգում իհարկե կան խնդիրներ, որոնք վերաբերում են արտաքին անկախությանը դատական համակարգի, ներքին անկախությանը դատարանների։ Մենք ունենք դատարանների նկատմամբ քաղաքացու վստահության պակասի խնդիր, իրավունքների երաշխավորման հետ կապված խնդիրներ, որոնք առնչվում են արդար դատականության իրավունքին, ազատությունից զրկման մեխանիզմին։ Մոնիտորինգը վկայում է, որ ազատությունից զրկման մեխանիզմը հաճախ անկատար է մնում հենց դատական համակարգում առկա խնդիրների պատճառով, օրինակ դատական իստերի ձգձգման, գործերի ողջամիտ ժամկետի չպահպանման հետևանքով, և նաև խնդիրն այն է, որ այս ամենը թե օբյեկտիվ, թե սուբյեկտիվ պատճառներ ունի։ Օբյեկտիվ այդ պատճառները կարող են լինել, օրինակ, կոռուպցիոն ռիսկերը, դրանք կարող են լինել ռեսուրսների ոչ ճիշտ բաշխումը և այլն։ Դրանից բացի ուզում եմ նշել, որ այս ամենը նաև այն խնդիրները, որոնք կուտակված են, չքաղած դասերի ու այն բանի հետևանք է, որ նախկինում պատշաճ ուշադրություն տարիների ընթացքում չի դարձվել այս խնդիրներին։ Դրանք պարբերաբար վեր են հանվել, բայց լուծումներ պատշաճ չեն ստացել։ Ես այստեղ պետք է համաձայնեմ նաև ազգային ժողովի նախագահի այն հայտարարությանը, որ այս լսումները, բարեփոխումները իհարկե նպատակ չեն կարող հետապնդել այլ ավելի սրել խնդիրները։ Դրանք հակառակը պետք է նպաստեն լուծումների որոնմանը և համերաշխության ապահովմանը հասարակությունում։ Չափազանց կարևոր է, ուզում եմ սա հատուկ շեշտել, հասարակությունում ճիշտ ակնկալիքների ձևավորումը այս կամ ներդրվող ցանկացած նոր ինստիտուտի վերաբերյալ։ Դա կնպաստի միանշանակ այդ ինստիտուտների շատ ավելի սահուն գործադրմանը, դրանց նպատակների ակնկալվող արդյունքների վերաբերյալ իրազեկության բարձրացմանը։ Միշտ պետք է հիշել իրավունքի իհարկե գերակայության մասին։ Այստեղ ազգային ժողովի պատգամավորները հատկապես և ելի գործընկերներ նշեցին, ուզում եմ դա ընդգծել և կարևորել նաև այդ դրույթը։ Ներկայում կան կառավարության կողմից նախաձեռնված, որոնց նաև մասնակցություն ունի մարդու իրավունքների պաշտպանը, առանց դատավճռի ապօրինի ծագում ունեցող գույքի բռնականձման, արդեն ազդարարված վեթինգի ինստիտուտի և մի շարք այլ ինստիտուտների ներդրման հարց, և բնականաբար անհրաժեշտ է հստակ տարանջատել դրանցից յուրաքանչյուրի դերը, նշանակությունը, և պետք է ըստ այդմ նաև միջոցներ ձեռնարկել ներդրման ուղղությամբ։ Իհարկե կա միջազգային փորձ, այս բոլ նաև երկրներ կան, այստեղ քանիցս նշվել է, որտեղ այս հարցերը քննարկված են, բայց կարծում եմ ճիշտ է նաև ընտրված, պետք է տեղայնացնել նախ մեր իրավական համակարգին, և երկրորդը ճիշտ է ընտրված նաև մոտեցումը խորհրդարան բերել հիմնական քննարկումները և ապահովել նաև հանրային լայն մասնակցություն, այդ թվում քաղաքացիական հասարակության մասնակցությամբ։ Շնորհակալ եմ։